պետք է մի քիչ տրամաբանությունը այլ կերպ ընկալենք եւ ես կարծում եմ որ Ադրբեջանին պետք է նույն տրամաբանությունը գործենք երկար ժամանակ նույն տարածաշրջանում ապրել են առնվազն վերջին 100 տարի շատ սերտ շփումներ ունեցա եւ Ադրբեջանը սիրում է ամեն տեղ ասել որ ինքը երկիրը դրաներ է իր երկրում ներառված, բայց համառորեն ջնջում է ամեն հայկականը եւ սկսած հայերի այսպես ասած, ոչ թե այսպես ասած, այլ բռնի տեղանունից, էթնիկ ստուգումից, մարդն ունի ճիշտ է տեղանունից, վերջացած հայկական եկեղեցիների, հայկականությունների հիշատակումից եւ այլն։ Գիտեք, էլի տեղեր են եղել, որ փորձեն արել ջնջել հայկական պատմական ներկայությունը, բայց հետո հասկացել են, որ դա միայն վնաս է բերում համ երկրի վարկանիշին, համ էլ անհնար բան է դրսում, այլ ամենայնիվ, դեք ինչ համաշխարհային պատմությունը չես կարող խմբագրել մեկ օրվա մեջ, չես կարող Twitter-ում չոր հաճախակի բան գրելով, որ էսի սենց հայական, սենց հայական, սենց հայական, իրականություն փոխել։ Գոյություն ունի ընդհանուր ընդունված պատմական սկզբունքներ, որոնք բոլորի համար նույնն են։ Հիմա այնպես ասացված կա, հա, ինչքան հաճախ ասենք, ասես շաքար, բայց դրանք մեջ քաղցր չի դառնա, չի կարելի։ Անիմաստ գործողությամբ է զբաղված եւ անընդունելի է համարում հայկական հետքը, հայկական պատմությունը, հայկական լեռնաշխարհի տարածքի ջնջելու փորձերը եւ առավելապես դրանք հաջողության չեն մատնում։ Մենք նաեւ տարիներ առաջ է դերս մասը, տարիներ առաջ մենք ականատես եղանք ինչպես Նախիջևանում անարգվեցին եւ ոչնչացվեցին հայկական գերեզմանատները։ Դե ինչ պետք է ես դրան արձագանքեմ։ Գիտեք, մեր նկատմամբ նույնպես մեղադրանք կա, որ մենք նմանատիպ գործողություններ ենք արել եւ այլն։ Ես չեմ ուզում հիմա մտնել նման բանավեճի մեջ։ Ես ուզում եմ, որ մենք այս շենքերը, այս պատմությունը օգտագործենք ապագան կառուցելու համար։ Ես իմ այս ելույթը, ես գիտեմ, որ ադրբեջանական պետությունը եւ շատ այնպես շուշով հետևում է բոլոր հայտարարությունների, բոլոր ասացներին, ես կուզեմ, որ իրենք սրա վրա ուշադրություն դարձնեն, որ մենք ունենալով այս ամենը, հնարավորություն ունենալով երկստեք բազմաթիվ մեղադրանքներ բերելու, 30 տարվա օկուպացիաների մասին խոսալու, տարբեր պատմական հայկական կողմը տարբեր պատմական քարտեզներ բերելու, դրիք է, դաթար է պետք դա, պետք է ապագայի մասին խոսել, թող այդ իրենց ջանքը օգտագործեն ապագա կառուցելու եւ տարածաշրջանում խաղաղություն բերելու։ Չի կարող այս ամենը հավերժ դառնալ։